Սիրելի հայրենակիցներ, մեկնարկում է մեր երկիրը ուժեղ դարձնելու մեր հաղթարշավը։ Այսօր մայիսի 8-ն է, 1992 թվականի այսօրը Արցախի ինքնապաշտպանական ուժերը իրականացնելով ռազմարվեստի պատմության մեջ բացառիկ մի սխրանք կարողացան ազատագրել հայոց բերդաքաղաք Շուշին։ 1992 թվականի մայիսի 8-ին Շուշիի Սուրբ Ղազանչեցոց վանքում, որը վերածվել էր Ստեփանակերտը հրետակոծելու արկերի պահեստի, վերստին հայերենով հնչեց հայր մերը։ Նորից վանքին վերադարձվեց մեր աղոթքը։ Եվ դա եղավ մեր ժողովրդի միասնության, պայքարի, ազնազոհության արդյունքում։ Այդ օրը ձևավորվեց Արցախի պաշտպանության բանակը։ Եվ ես ուզում եմ սրտանց շնորհավորել այս տարիների ընթացքում Արցախի պաշտպանության բանակում ժամկետային զինվորական ծառայություն անցած, իբրև պայմանագրային, սպա, գեներալ ծառայած մեր բոլոր հայրենակիցներին Արցախի պաշտպանության բանակի կազմավորման օրվա առիթով։ Միահույսվելով հայրենական մեծ պատերազմում ողջ առաջավոր մարդկության, այդ թվում հայ ժողովրդի տարած փառահեղ հաղթանակի հետ, այդ օրը 92 թվականից միշտ կոչվել է եռատոն, երեք փառքի, հաղթանակի, ազատության, փրկության եռատոն։ Չարամիտ զուգադիպությամբ, ճիշտ այս օրը, մայիսի 8-ին, բայց 2018 թվականին, այս շենքում տեղի ունեցավ հայ ժողովրդի պատմության ամենամեծ ողբերգություններից մեկը։ Այդ օրը հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին դարձավ Հայաստանի վարչապետ։ Մի պահ հիշենք, թե ինչ էր ասում նա այս օրը, այս ժամերին 8 տարի առաջ։ Նիկոլ Փաշինյանի խոսքից ուղիղ մեջբերում։ Այսօր հայոց արժանապատվության միջնաբերդի Շուշիի ազատագրման 16-րդ տարեդարձն է, եւ ես նախ ես առաջ ուզում եմ բոլորի շնորհավորել այդ դարակազմիկ եւ շրջադարձային հաղթանակի արդով։ Մեծ խորհրդանիշ կա նրանում, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը դե յուրե հաղթանակ պետք է արձանագրի հենց այսօրը, Շուշիի ազատագրման օրը։ Գիտեք ինչ էր ասում նա այսօր արցախցիներին։ Հիմա այս բարձր ամբիոնից որպես Հայաստանի ժողովրդի կողմից առաջադրված վարչապետի թեկնածու ուզում եմ սիրո եւ զորակցության ուղերձ հղել Արցախի հանրապետությանը եւ նրա հերոսական ժողովրդին։ Սիրելի արցախցիներ, համոզված եղեք, որ Հայաստանում տեղի ունեցած սիրո եւ համերաշխության հեղափոխությունը ոչ միայն որևէ վտանգ չի պարունակում, այլև նորանոր հնարավորություններ է բացում հայ ժողովրդի եւ Արցախի պետականության, Արցախի ժողովրդի եւ Արցախի պետականության համար։ Պատկերացրեք այս խոսքերի հեղինակը Արցախի ժողովրդին դարձրել է փախստական սեփական հայրենիքում։ Եվ այս ամենից հետո ով է հավատալու սրա խոսքին, ով է թույլ տալու, որ նա նորից տիրանա մեր ժողովրդի իշխանությանը, պատերազմներ, կորուստներ, աղետ, ողբերգություն բերի մեր ժողովրդին։ Այլևս ոչ ոք այդ հնարավորությունը նրան չի տալու։ Շարլատանին փոխարինելու է գալիս ազգային բարերարը։ Մուսուլմանական երկրներում պարգևների արժանացողին փոխարինելու է գալիս Սուրբ Մեսրոպ Մաշտոց եւ հայրենիքի մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի շքանշանի ասպետ Սամվել Կարապետյանը։ Սամվել Կարապետյանն է, որի առաջնորդությամբ մենք կարող ենք հաղթել այս դժբախտությանը, մենք կարող ենք հաղթել այս պատերազմներին, մենք կարող ենք հաղթել այս ողբերգությանը։ Հերիք է մեր ժողովուրդը ունենա միայն կորուստներ, մեր ժողովուրդը պետք է ունենա ձեռքբերումներ, եւ այդ ձեռքբերումները արտացոլվելու են մեր երկրի շենացմամբ,
մեր երկրի զարգացմամբ 300,000 նոր աշխատատեղերով, 20,000 նոր մատչելի բնակարաններով, 0% հարկերով, նոր ազատ փոքր բիզնեսով, զբոսաշրջությամբ, աղքատության վերացմամբ, սա է լինելու փոփոխությունների Հայաստանը։ Բարի երդ մեզ բոլորիս, բարի երդ նոր Հայաստանին, բարի երդ մեր բարության ուժին։ Սիրելի հայրենակիցներ, այժմ մենք սկսում ենք մեր քայլ երթը, իրազեկման երթը Երևանի կենտրոնում, իսկ այսօր երեկոյան ժամը 18:30-ից հավաքվում ենք Երևանի հաղթանակի զբոսայգու տարածքում գտնվող Մայր Հայաստան հուշարձանի մոտ, որտեղ 19:00-ից կմեկնարկի մեր քարոզարշավը ազդարարող հանրահավաքը։ Բոլորիս հաջողություն։ Իմացեք, որ մինչ այժմ այս դասավորությունը մատների խորհրդանշել է ազատությունը, այս դասավորությունը խորհրդանշել է հաջողությունը, այս դասավորությունը խորհրդանշում է փոփոխությունը եւ հաղթանակը, ազատության եւ հաջողության հաղթանակը։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։